Ողջույն հարգելի գործընկերներ, գործընկերս արդեն ներկայացրեց մանրամասն, ինչ մեթոդաբանությամբ է իրականացվել մշտադիտարկումը, ես կանդրադառնամ ըստ ոլորտների գնահատմանը ու նաև ընթացիկ կներկայացնեմ վերհանված խնդիրներից։ Ընդհանուր առմամբ 60 գործողություն է նախատեսված ռազմավարության շրջանակներում, որոնք ենթակա են կատարման 2023-24 թվականներին։ Առաջին ոլորտը վերաբերում է կյանքի իրավունքին, այստեղ նախատեսված էր 2 գործողություն, որոնք մեր գնահատմամբ մասնակի կատարված են գնահատվել, որակական ազդեցության է ենթարկվել 1 գործողություն, որը գնահատվել է ոչ ամբողջական իրականացված։ Այս ոլորտը վերաբերում է կյանքի իրավունքին, որի շրջանակներում նախատեսված 2 հիմնական գործողությունները վերաբերում էին զինված ուժերում հանդուրժողականության և փոխադարձ հարգանքի մթնոլորտի ամրապնդմանը և ազատությունից զրկված անձանց իրացեկվածության բարձրացմանը, կյանքի իրավունքի խոշտանգումների և այլ դաժան անմարդկային կամ արժանապատվություն նվաստացնող վերաբերմունքի վերաբերյալ։ Նշված գործողությունների ռազմավարության նպատակին հասնելու համար նախատեսվել էր տեսաձայնագրությունների պատրաստում, հրապարակում, իրազեկման պաստառների մշակում, փակցում, ինչպես նաև վերապատրաստումների իրականացում։ Սակայն ինչպես գործընկերս ներկայացրեց, մշտադիտարկման արդյունքում արձանագրել ենք, որ այս գործողությունները հիմնականում ուղղված են քանակական ցուցանիշների ապահովմանը, առանց որակական բաղադրիչի և ազդեցության գնահատման մեխանիզմների, մասնավորապես վերապատրաստումները չեն ներառում արդյունքների գնահատում, տեղեկատվական և իրազեկման նյութերի տարածման գործընթացը ոչ միայն չի ուղեկցվել դիտումների և հասանելիության վերլուծությամբ, այլև բացակայում է լսարանի արձագանքի գնահատման վերաբերյալ տվյալները։ Սա էապես սահմանափակվում է հրապարակված տեղեկատվական նյութերի արդյունավետության գնահատման հնարավորությունը։ Այստեղ առաջարկում ենք վերանայել գործողությունների նախագծման մեթոդաբանությունը, յուրաքանչյուր գործողություն պետք է նախագծվի հստակ նշելով, թե ինչպես է այն կատարելու ռազմավարական նպատակի իրագործմանը, ոչ միայն կատարողական, այլև միջանկյալ ցուցանիշների ապահովմանը։ Տեղեկատվական և իրազեկման նյութերի տարածումը անհրաժեշտ է կազմակերպել նպատակային, ապացուցահեն և վերահսկելի ձևաչափով, մշակել տարածման ռազմավարություն, որը կներառի թիրախային լսարանի հստակ քարտեզագրում, տարածման ձևաչափերի ընտրություն, ինչպես նաև արդյունքների մոնիթորինգ, դիտումների, հասանելիության և արձագանքների միջոցով։ Վերապատրաստումների մասով նաև առաջարկում ենք ներդնել գիտելիքի ստուգման, ելակետային և եզրափակիչ ստուգման մեխանիզմներ, ինչպես նաև ապահովել հետագա մոնիթորինգ, պարզելու համար որքան են այդ վերապատրաստումները կիրառվում գործնական աշխատանքում։ Երկրորդ ոլորտը վերաբերում է խոշտանգումից և այլ դաժան անմարդկային կամ արժանապատվություն նվաստացնող վերաբերմունքից կամ պատժից զերծ լինելու իրավունքին։ Այստեղ նախատեսված է 11 գործողություն, որից 4-ը գնահատվել է կատարված, 5-ը մասնակի կատարված և 2-ը չկատարված։ Այստեղ որակական ազդեցության է գնահատվել 3 գործողություն, որոնք գնահատվել են ոչ ամբողջապես իրականացված։ Այս ոլորտի ներքո ևս նախատեսված են մեծ թվով վերապատրաստումներ, որոնք ըստ էության նույնպես չեն ապահովում արդյունքների գնահատում և ներկայացված առաջարկները ամբողջապես վերաբերելի են նաև այստեղ։ Այս ոլորտի ներքո նախատեսված են նաև ազատությունից զրկման վայրերում անանուն հաղորդումների ներկայացման հնարավորությունը, որ ինչպես գործընկերս նշեց, օրենսդրական փոփոխությունների արդյունքում չի ապահովում իրավական հենքերը։ Մասնավորապես անհրաժեշտ է օրենսդրական փոփոխությունները վերանայել և հստակեցնել դրանք։ Երրորդ ոլորտը վերաբերում է գործի արդար քննությանը, այստեղ նախատեսված է 12 գործողություն, որից 4-ը գնահատվել է կատարված, 5-ը մասնակի կատարված և 3-ը չկատարված։ Այստեղ որակական ազդեցություն է ենթարկվել 1 գործողություն, որը գնահատվել է ոչ ամբողջապես իրականացված։ Այս ոլորտի ներքո նախատեսված էր նաև Ամիկուս Կուրիայի ինստիտուտի ներդրումը և հասարակական կազմակերպությունների կողմից հանրային նշանակության հարցերով դիմել դատարան, այդ թվում ինչպես վարչական, այնպես էլ քրեական վարույթներով։ Մշտադիտարկման արդյունքում պարզվեց, որ այս 2 գործողություններն էլ դեռ ընթացիկ փուլում են գտնվում և այս կապակցությամբ դեռ վերջնական եզրահանգման նախարարությունն էլ չի եկել և առաջարկում են քննարկումներ իրականացնել հասարակական կազմակերպությունների հետ, գտնելու այն լավագույն միջոցը ինստիտուտի ներդրման, որը առավել կհամապատասխանի հայաստանյան իրավական համակարգին։
եւ նաեւ ԿԲԽ-ի եւ Եվրոպայի խորհրդի կողմից տրված կարծիքներին։ Չորրորդ ոլորտը վերաբերում է իրավահավասարության խտրականության արգելքին, այստեղ նախատեսված է 8 գործողություն, որից 6-ը գնահատվել է մասնակի կատարված, 2-ը չկատարված, որակական ազդեցության է ենթարկվել 4 գործողություն, 3-ը գնահատվել են ոչ ամբողջական իրականացված եւ 1-ը իրականացված չէ։ 5-րդ ոլորտը վերաբերում է առողջության պահպանման իրավունքին։ Այստեղ նախատեսված է 14 գործողություն, որից 9-ը գնահատվել է կատարված, 3-ը մասնակի կատարված եւ 2-ը չկատարված։ Որակական ազդեցության է գնահատվել 4 գործողություն, որից 4-ն գնահատվել են ոչ ամբողջական իրականացված։ Այս ոլորտի ներքո նախատեսված է եղել թմրամիջոցներից կախվածություն ունեցող անձանց, ինչպես նաև թմրամիջոցներ եւ հոգեմետ նյութեր օգտագործողների թվի նվազեցման ուղղված միջոցառումներ, սակայն մշտադիտարկման արդյունքում պարզ է դարձել, որ այդպիսի տեղեկատվություն հասանելի չէ, որոնք կվկայեն թմրամիջոցների չարաշահումների տոկոսի նվազման մասին, ինչպես նաև բացակայում է որևէ մեխանիզմ կամ գործիք, որը հնարավորություն կտար այդպիսի արդյունքները չափել, այսինքն գործողությունը ձևակերպել է չափելի արդյունքով, սակայն վերջինիս չափման համար անհրաժեշտ մեթոդաբանական եւ գործնական հիմքերը բացակայում են։ Այստեղ առաջարկում են գործողության հենց նախապատրաստական փուլում, որում նախատեսված է նաև արդյունքային չափման միջոցներ, մշակել նաև արդյունքային չափման մեթոդաբանությանը եւ հստակ Գործողություն 6-ը վերաբերում է հավաքների ազատությանը, այստեղ նախատեսված է 2 գործողություն, որից 1-ը գնահատվել է կատարված, 1-ը մասնակի կատարված, եւ 2 գործողություններից միայն 1-ն է ենթարկվել ազդեցության մակարդակի որակական գնահատմամբ եւ գնահատվել է ոչ ամբողջական իրականացված։ 7-րդ ոլորտը վերաբերում է կրթության իրավունքին, այստեղ նախատեսված էր 1 գործողություն եւ 1 գործողությունը գնահատվել է կատարված, իսկ ազդեցության մակարդակի առումով գնահատվել է ոչ ամբողջական իրականացված։ 8-րդ ոլորտը դուրս է մեր դիտարկման մշտադիտարկման շրջանակից եւ միանգամից անցնենք ոլորտ 9-ին, որը վերաբերում է սոցիալական ապահովության նվազագույն կենսապայմանների իրավունքին։ Այստեղ նախատեսված էր 2 գործողություն, 2-ն գնահատվել են կատարվածը։ 10-րդ ոլորտը վերաբերում է երեխայի իրավունքներին, այստեղ նախատեսված էր 4 գործողություն, որից 3-ը գնահատվել է մասնակի կատարված եւ 1-ը չկատարված։ Այստեղ նախատեսված էր լայն իրազեկման արշավներ, որոնք եւս ազդեցության գնահատում չեն իրականացվել։ Ընդհանուր մշտադիտարկման արդյունքում մեծ թիվ են կազմում իրազեկման արշավները, եւս մշտադիտարկման արդյունքների պարզ է դարձել, որ այդ արշավները իրենցից ենթադրում են տեղեկատվական նյութերի հրապարակումներ, պաստառների փակցում, եւ ըստ էության կարծում ենք, որ դա չի բխում ռազմավարական նպատակից եւ այս փուլում բավարար չէ ռազմավարական նպատակի նվաճմանը։ Մեր կազմակերպության կողմից էլ Ազդարիր Հայաստան ծրագրի շրջանակում տեղի է ունեցել արշավ, որի շրջանակներում ներգրաված էին փորձագետներ, նյութերը նախորդ մշակվել էին, ինչպես նաև իրականացվել էր գիտելիքների ստուգման գնահատում, տրամադրել էին թեստային տարբերակով եւ ելակետային տվյալներն էին ստուգում, նախնական գիտելիքների գնահատում է իրականացվել եւ վերջնական տարբերակում։ Ոլորտ 11-ը վերաբերում է մարդու իրավունքների ոլորտում միջազգային համագործակցության ամրապնդմանը, այստեղ նախատեսված էր 1 գործողություն եւ գնահատվել է կատարված է ամբողջությամբ։ Ոլորտ 12-ը վերաբերում է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց իրավունքների պաշտպանությանը, այստեղ նախատեսված էր 3 գործողություն, որից 2-ը գնահատվել է կատարված է, իսկ 1-ը մասնակի կատարված, այստեղ որակական ազդեցությունը ենթարկվել 1 գործողություն եւ գնահատվել է իրականացված է։ Այս ոլորտի ներքո նախատեսվում էր իրականացնել էլեկտրոնային համակարգի ստեղծում, որ իրենից ենթադրում էր վարչական տվյալների ամբողջական եւ համապարփակ ներառում։ Ըստ էության հաշվետվության մեջ ներկայացված էր, որ համակարգը գրեթե ամբողջությամբ պատրաստ է եւ մնում է իրավական հիմքին, որպեսզի արդեն գործարկվի, բայց հաշվետվության մեջ նաեւ նշված էր, որ կադաստրային տվյալները բացակայում են, կուզենայի այս մասով պատասխանատու մարմինը դիտարկում աներ, արդյոք ներառվել են թե ոչ, ինչ ընթացքում է նաև իրավական ակտի նախագիծը։ Ընդհանուր առմամբ
Առաջ ենք հաշվել նաև մեթոդական խնդիրներ, ռազմավարության ընդհանուր գնահատումը ցույց է տալիս, որ գործողությունների մեծամասնությունը կամ մասնակի են իրականացվել, կամ դիտարկվող ժամանակահատվածում ամբողջությամբ չեն իրականացվել։ Սա ռազմավարության նախագծային թերի պլանավորման արդյունք է, առաջարկում ենք ներառել հստակ մեխանիզմ եւ նաեւ որոշակի պահոստային ժամկետ հատկացնել, որպեսզի սահմանված գործողություններն իրականացվեն ժամանակին։